Մարտի 1-ի չբացահայտված գործից մինչև խորհրդարանական ծեծ կրտուքներ Փաշինյանի պողպատյա մանդատի մասին հայտարարությունից մինչև Ալեն Սիմոնյանի ծրագրողների աշխատանքը սահմանափակելու հրահանգներ։ Այս ամենը տեղ է գտել Միացյալ Նահանգների Պետքարտուղարության Հայաստանում մարդու իրավունքների իրավիճակի մասին տարեկան զեկույցում։ Զեկույցի հեղինակները վկայակոչում են հայաստանյան լրագրողական կառույցների տվյալները մեկ տարվա ընթացքում լրագրողների նկատմամբ բռնության 18 դեպք, որից 6-ը պետական Պաշտոնյաների կողմից։ Միջդեռ օրինակ Ազատություն ռադիոկայանի լրագրողն ու օպերատորը հարձակման են ենթարկվել Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ընդդիմադիր հանրահավաքի ընթացքում ցուցարարների կողմից, ինչպես այս, այնպես էլ պետական Պաշտոնյաների նախկին նախարար Հակոբ Արշակյանի իշխող ուժի պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից։ Հարձակման զոհ դարձած լրագրողների գործերով իրավապահները գնահատականներ չեն տվել, որպես պատճառ բերելով իրավական հիմքերի բացակայությունը։ Փոխարենը, ինչպես նկատում են զեկույցի հեղինակները, իշխանությունները խստացրել են զրպարտության ծանր վիրավորանքի մասին օրենսդրությունը, կտրուկ բարձրացնելով որպես պատիժ նախատեսված առավելագույն տուգանքը, զգալիորեն սահմանափակել են խորհրդարանում հավատարմագրված լրագրողների աշխատանքը։ Ազգային ժողովում պատգամավորների միջև մեկը մյուսին հաջորդած ծեծ կրտուքների ընթացքում, ինչպես նկատում է ամերիկյան պետքարտուղարությունը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը սահմանափակել է լրագրողների աշխատանքը, հրահանգել է դադարեցնել նիստի հերարձակումը։ Սիմոնյանի նախաձեռնությամբ խորհրդարանում սահմանափակվել է նաև լրագրողների տեղաշարժը, փոփոխվել է խորհրդարանում աշխատող լրագրողների հավատարմագրման ընթացակարգը։ Պողպատե մանդատով հանում ենք բոլոր ժանգոտած մեխերին։ Պետ դեպարտամենտը հիշեցնում է վերջին խորհրդարանական ընտրությունների ընթացքում Նիկոլ Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունը պողպատե մանդատ կիրառելու մտադրության մասին և նշում, որ ընդդիմության և իրավապաշտպանների կարծիքով վարչապետի այդ հայտարարությունը նրա հակառակորդների դեմ էր ուղղված։ Ապա զեկույցի հեղինակները թվարկում են այդ հայտարարությանը հաջորդած ընդդիմադիրների նկատմամբ քրեական հետապնդումները։ Սունիքի մարզում ընդդիմադիր 4 նախկին կամ ներկայիս քաղաքապետերի, Վանաձորի նախկին քաղաքապետի ձերբակալությունները։ Ճնշումներ են եղել նաև մի շարք այլ բնակավայրերում տեղի ունեցած թիմ ընտրություններից առաջ և հետո ընդդիմության թեկնածուների նկատմամբ, ասվում է փաստաթղթում։ Զեկույցի հեղինակները հիշեցնում են նաև Երևանի այժմ նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնանկության գործընթացի մասին։ Ըստ տեղեկությունների, Երևանի ավական ու քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի քանի անդամների վրա ճնշում է գործադրվել քվեարկելու ի պաշտպանություն Մարությանին պաշտոնանկանելու անվստահության գործընթացի իրենց պետական պաշտոնները կամ մանդատները կորցնելու սպառնալիքով, պնդում են զեկույցի հեղինակները։ Անցած տարվա գլխավոր ներքաղաքական իրադարձությանը արտահերթ խորհրդարանական ընտրություններին անդրադառնալով պետքարտուղարությունը փաստում է, որ ընդհանուր առմամբ ընտրությունները լավ են կազմակերպվել, քվեարկությունը թափանցիկ էր, թեկնածուները կարողացել են ազատ քարոզարշավ իրականացնել, բայց կային նաև թերություններ։ Պետ դեպարտամենտը վկայակոչում է ՀՀԿ-ի դիտորդական առաքելության գնահատականները։ Ընտրությունները խիստ բևեռացված էին, քարոզարշավն ուղեկցվել է կոշտ, անհանդուր ժողական, բորբոքված, խտրական հռետորաբանություն, ինչու արատավորել է բանավեճը, եղել են նախընտրական միջոցառումների մասնակցելու հարկադրանքի դեպքեր, ընտրակաշարքի մասին պնդումներ, վարչական ռեսուրսի ենթադրյալ չարաշահում։ Փաստաթղթում տեղ է գտել նաև 10 մարդու մահվան պատճառ դարձած 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների բացահայտման տապալված գործը։ Սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչել այդ գործով գլխավոր անվաստանյալ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին և մյուսների մեղսագրվող սահմանադրական կարգը տապալելու հոդվածը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածը ճանաչել սահմանադրության 78 և 79-րդ հոդվածներին հակասող և անվավեր։ Իսկ դրանից հետո դատարանը արդարացրել է անվաստանյալներին։ Իրավաբանական համայնքում շատերը կասկածի տակ դրեցին պաշտոնյաններին կոնկրետ ընտրված հոդվածով մեղադրանք առաջադրելու նախնական որոշումը, շեշտում են զեկույցի հեղինակները և հիշեցնում այդ գործով 3 տարի տևած քննությունը, որն այդպես էլ չհասավ բուն գործի էությանը, ինչպես նշվում է պաշտպանական կողմի մարտավարության պատճառով, որը բազմաթիվ միջնորդություններ, բողոքարկումներ են ներկայացնում։
Բանակում ոչ մարտական պայմաններում զոհերի վերաբերյալ, ինչպես նշում են զեկույցի հեղինակները, իրավապաշտպան համայնքը շարունակել է մտահոգություն հայտնել, մասնավորապես պնդելով, որ բանակում ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերի վերաբերյալ արժանահավատ հետաքննություն իրավապահ մարմինների կողմից չի անցկացվում։ Բազմաթիվ դեպքերը, որպես ինքնասպանություն որակելու պրակտիկա, նվազեցնում է չարաշահումների բացահայտման և հետաքննության հավանականությունը։ Իշխանությունները որևէ քայլ չձեռնարկեցին հաստահաբար հանձնաժողով ստեղծելու համար, որը կուսումնասիրի ոչ մարտական պայմաններում մահերը, մարդու իրավունքների այլ խախտումները, անդրադառնալով տարիներ շարունակ միջազգային հանրության կողմից քննադատության ենթարկված Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացին, պետքարտուղարությունը նշում է, որ Փաշինյանի վարչակազմը միջոցներ է ձեռնարկել կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալ շրջանակն ամրապնդելու համար, ներառյալ հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը, որը մի շարք գործեր է հարուցել։ Այդ կառույցը վերանայել է նաև գործող դատավորների ունեցվածքի մասին հայտարարագրերը և իրավապահ մարմիններին փոխանցել այն տեղեկությունները, որոնք կարող են վկայել հանցագործության մասին։ Արդյունքում հարուցվել է 3 կարգապահական, 3 վարչական և 1 քրեական գործ։